Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան։ Աշխարհում հրաշալի բանաստեղծներ, իմաստուններ եւ մարդիկ, ովքեր որ եղել են Հայաստանում եւ ինչ որ կերպ գրավել են նրանց մեր երկիրը, գեղեցիկ տողեր են ձոնել Հայաստանին։ Ես այս պահին պարզապես ուզում եմ ներկայացնել Սիլվա Կապուտիկյանի թարգմանությամբ փոքրիկ քառատող։ Քարե վարդագույնն է գալիս իմ երազին։ Ես թրչում եմ այնտեղ, ուր եղել եմ մի օր, գնքուշ, ինչպես շող է իջած Արարատին։ Ես իջնում եմ հողին այդ հեռավոր։ Իմ երազի լեզուն հայերենն է շքեղ։ Նրանով են հյուսում իմ երգերը վառման։ Ուրորտնում եմ Աստծուն, որ աշխարհում կամ իտեղ կա այդպիսի երկիր, կա Հայաստան։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում կան շատ հետաքրքիր ընտանիքներ. արվեստով լի, արվեստը գնահատող, արվեստը զարգացնող, արվեստով սնվող և ապրող։ Ահա այդպիսի մի ընտանիք էլ ես ուզում եմ ձեզ այսօր ներկայացնել։ Բացառիկ բարձր տրամադրությամբ եմ ուզում դա անել, քանզի ներկայացնում եմ առաջնահերթ իմ շատ սիրելի կոլեգային, մարդ դերասանուհի, որը չնայած իր փոքր մարմնին մեծ ու հզոր ուժ եւ էներգիա ունի իր մեջ եւ կարողանում է այդ էներգիայով վարակել, դերասանուհի, բազմաթիվ երգերի, խոսքերի հեղինակ, ավարտել է թատրոնի եւ կինոինստիտուտի երաժշտական թատրոնի դերասան բաժինը Մելիք Սեթյանի ղեկավարությամբ, Երևանի պետական կամերային երաժշտական թատրոնում է ներկայումս աշխատում որպես դերասանուհի եւ որպես դերասանուհի երկու անգամ, ավարտել է Ալեքսանդր Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցի վոկալ բաժինը, որով հետև գեղեցկուհին նաև երգում է, բացի որ դերասանուհի է, տարբեր-տարբեր հետաքրքիր վայրերում է եղել, անցել, նաև սերիալներում է խաղացել, նաև տարբեր մյուզիկլներում, այդ մասին կխոսենք քիչ անց։ Գայանե Ավետիսյանն է մեր այսօրվա հյուրը։ Բարի երեկո, Գայանե։ Բարի երեկո։ Բարի գալուստ։ Գայանեն այսօր միայնակ չի եկել, եկել է մեծ նվեր բերելով ինձ, իր ընտանիքի բոլոր անդամներին։ Ներկայացնեմ նախ Գայանեի ծնողներին, բարի մարդիկ, ովքեր բարի ժպիտով նայում են եւ արդեն հպարտությամբ այսպես փայլեցնում իրենց աչքերը։ Տիկին Ռուզաննա Մանուկյանը, Գայանեի մայրը, խմբավար, 15 տարի աշխատել է դպրոցում որպես մանկական երգչախմբերի ղեկավար, պարզ է չէ, որ նյարդերը հանած է, 3 զավակ ունի, 2 դուստր եւ 1 որդի, որդին դե գիտեք կարևոր պայման է ընտանիքում, կխոսենք նաեւ մեծ դստեր մասին։ Իսկ բարի երեկո, Տիկին Ռուզաննա։ Բարի ձեզ։ Այսօր խմբավարություն պետք չէ, այսօր նստում եք հանգիստ, դուք իմ հյուրերն եք։ Անշուշտ։ Տիկին Ռուզաննայի կողքին նստած է նրա սրտի տիրակալը, նրանց ընտանիքի հայրը, ինտելիգենտագույն անձնավորություն Արմեն Ավետիսյանը, ինժեներ մասնագիտությամբ, աշխատել է Լազերային ֆիզիկայի ինստիտուտում որպես գլխավոր ինժեների տեղակալ 5 տարի մոտավորապես, այնուհետ Գարուն Կարի արտադրական միավորումում որպես գլխավոր էներգետիկ եւ մեխանիկ 5-6 տարի, եւ երիտասարդ տարիներին, որքան էլ դա տարօրինակ չէ, հնչի, ունեցել է խումբ լինելով գիթառահար։ Այդ մասին մենք կխոսենք քիչ հետո։ Բարի երեկո, պարոն Ավետիսյան։ Բարի երեկո ձեզ։ Դե հիմա ներկայացնեմ այն տղային, որին այն հարցին դու ունես ընկերուի թևից, նա պատասխանեց, այո, նրանք մի քանիսն են։ Այսպիսով ներկայացնում եմ Գայանեի եղբորը, Արամ, նույն ինքը Արիկ Ավետիսյանին, ավարտել է Երևանի պետական կոնսերվատորիայի դասական վոկալ բաժինը, պրոֆեսոր դոցենտ Վալերի Հարությունյանի դասարանը, եւ հասնում է նաեւ ծառայել ոչ միայն ընտանիքին, իր ընկերուհիներին, այլեւ հայկական բանակում, զինվորական ծառայության մեջ է, եւ նաեւ երգում է Հովեր երգչախմբում, Սովնան Հովանիսյանի ղեկավարությամբ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Արամ ասեմ, թե Արիկ։ Տարբերություն չկա։ Արամ գից Արիկ։ Այո։ Գանե բարի գալուս նորից եւ անցնենք բուն գործին։ Արիկը քանի ընկերուհի ունի։ Չեմ կարող ասել ճիշտ ասած։ Հա, այսինքն հաշվից ընկել եք արդեն։ Չէ։ Ամաչեց։ Գանե, նախ սկսենք քո դերասանական ընտրությունից, ինչպես է որ այն ժամանակվա խորհրդային տարիների դասական ընտանիքում, երբ մայրը ուսուցչուհի է կամ թեկուզ խմբավար, մանավանդ դպրոցում ու մանկապարտեզում երեխաների հետ զբաղվելիս, երբ հայրը ֆիզիկոս է կամ քիմիկոս կամ ինժեներ, երեխաները պետք է գնային կամ բանասիրական ուղղությամբ կամ հաստատ ոչ դերասանական։ Ինչ փոխվեց ձեր ընտանիքում, որ փոքրերը որոշեցին շեղվել։ Ես մանկուց եմ երգում, 5 տարեկանից մայրս ինձ տարավ Արևիկ վոկալ գործիքային անսամբլ, այնտեղ երգել եմ մոտ 6 տարի։ Հարևանները չէին բողոքում, չէ՞։ Չէ, հարևանները խնդրում էին, որ երգենք, որովհետև հա, 3-ս էլ երգում էինք։
Փոքր ժամանակ, հիմա մեծ քույրս չի երգում, հիմա միայն եղբայրս է երգում, ես էլ չեմ երգում, բայց փոքր ժամանակ այդպես անսամբլ ունենք, երեքով այդպես երգում ենք, պարում ենք եւ այլն։ Հիմա տնից մեկն է երգում։ Այո, հիմա տանից մեկն է երգում, այդ տարբերակն է մեզ մոտ։ Ես միշտ զարմացել եմ ու այն ծնողների վրա, ովքեր դեմ են եղել, որպես երեխաները գնան արվեստի գծով։ Ուրեմն ես քեզ հետո կզարմացնեմ, երբ ունենամ երեխաներ, որոնք ես զարմացել եմ։ Ես չգիտեմ, շատ հպարտ եմ ու երևի բացառություններից մեկն եմ, որ իմ հայրն է ինձ տարել Թատերական ինստիտուտ։ Այսինքն իմ հայրը իմ անձնագիրը եւ այլ վերցրել եւ գնացել ասել, որ դու պետք է սովորես միայն Թատերական ինստիտուտում։ Ես չգիտեմ դու կդառնաս դերասանուհի թե ոչ, բայց դու կլինես բազմակողմանի զարգացած մարդ։ Շնորհակալ եմ, շատ գայան է։ Դուք բոլորը այլևս կարող եք գնալ, մենք ունենք ձեզ հետ խոսելիք այսօր պատմավիճան։ Տետ, ատետ, ինչպես ասում են։ Դե պատմեք։ Էլ բան չկար աշխարհում, էլ հետաքրքրություն չկար, որ աղջիկը դառնա դերասանուհի։ Դե քանի որ երգում էր եւ բացի այդ լավ արտասանում էր, դպոկր հասակից երեխաներից ոչ միայն իրան, երեքին էլ դասիրակել եմ, մեծացրել եմ այն աուրա, որը կոչվում է արվեստի աուրա։ Ну, ծառս կավարակների շատ մեծ հավաքած ունեմ 400-ից ավելի դասական երաժշտության։ Երեխաները դա են լսել, նկարիչներին են տեսել, նկարներ են տեսել տանը, եւ ուրիշ բան չէր լինի։ Ես որոշեցի, որ ինքը պետք է անպայման դերասանական ընդունվի։ Խնդրեցի մոտ ընկերոջը Գուժ Մանուկյանին, մի քանի ամիս չիտկարեց, պարապեց։ Ես էլ ասի, բայց եթե երեխայի մեջ մասնագիտական խոսակցություն է, հա։ Ասի, եթե երեխայի մեջ չկա, ուրեմն չենք զբաղվում, եթե կա, ուրեմն շարունակում ենք։ Ստուգես գորացի վրա, ասես գոգորձը չի, դուս արի, երբ որ գալիս էր պարապել, ինձ հանում էին տանից, իրենք պարապում էին, ինչ էին պարապում, ես չգիտեմ, պարապեցի ու վերջացեցի։ Հարևանները հետո ասում էին, ինչ էին պարապում։ Ձայնը գորգորում էր, իհարկե, այդ գորգորոցը աղմուկը բարկանալ ազդեց նրա, որ գայանեն ճիշտ ընկանեց ամեն ինչ։ Երբ միասին գնացին, գործերը տվեցին, գործերը տալու ժամանակ տեսան, որ այնտեղ երաժշտական բաժին կա նաև, երաժշտական թատրոնի դերասան։ Ես մտածեցի, եթե ինքը երգում է, ավելի լավ, ուրեմն այդ երկուսը միասին համատեղ են։ Երկուսը մեկ։ Ու տվեցին այդ բաժինն ընդունվեց ինքը։ Պարոն Ավետիսյան, իհարկե ոչ թե նրա համար, որ այդ ինստիտուտն իմ մայրենի, հայրենի բնորանն է, որովհետև ես էլ ավարտել եմ, բայց իրականում անգամ այն ուսանողները, որոնք որևէ կապ չունեին արվեստի հետ, միևնույնն է, ավարտելով լինում էին գոնե մինիմալ գիրթ, լինում էին մարդ, հիմնականում լավ մարդ, եւ ինչ որ կերպ այս կյանքում իրենց գտնում էին, թեկուզ ոչ դերասանական ասպարեզում։ Այս առումով ձեր այդ նշումը, որ ինչ էլ լինի, գոնե լավ մարդ կդառնա, 100% ճշմարտությունը, եւ մեր ինստիտուտի այդ միստիկան փարքածը, որ կար, թող լինի միշտ։ Գայանե, երբ գնացիր եւ ընդունվեցիր այն բաժինը, որը քո բախտից այդ տարի եղել է, որովհետեւ սովորաբար շատ քիչ եւ հազվադեպ է բացվում դերասանական։ 5 տարին 1 անգամ էր լինում։ 5 տարին 1 անգամ եւ մեկ էլ եղել է մի բացառություն, հենց Մազմանյանի ղեկավարությամբ երաժշտական ուղղությամբ դերասանները, այսինքն, բայց այլ մյուզիկալային չէր, մի քիչ տարբեր էր։ Այսօր ասենք ավարտեցիր ժամանակին դու այդ կուրսը, եւ ուր պետք է գնայիր, որտեղ էր այն ասպարեզը, որտեղ պետք է արտահայտեր քո երաժշտական թե դերասանական թե պլաստիկ կարողությունները։ Ես բացառիկ երևի հաջողակ եմ եղել այն առումով, որ մեր կուրսի ղեկավարը Արմեն Մելիքսեցյանը ուներ թատրոն հենց իր ուղությամբ եւ դասավանդում էր հենց այդ ուղությամբ։ Այսինքն մենք 2001 թվականին ընդունվել եմ Թատերական ինստիտուտի երաժշտական բաժինը եւ զուգահեռ աշխատել եմ թատրոնում։ Այսինքն եւ փորձը եւ գիտելիքները համատեղելով կարողացել եմ հասկանալ, ինչ է նշանակում երաժշտական դերասանուհի լինելը, որտեղ սինթեզված է երգը, պարը, խոսքը եւ դերասանի վարպետությունը։ Քանի գանե խոսում է, միանգամից հիշեցնեմ այն մյուզիկլները, օպերետները եւ ներկայացումները հայաստանյան մասշտաբի իհարկե, որտեղ նա նաեւ ներկա է եղել, Չիկագո Վեսթսայդյան պատմությունները, Քորոս Լայնը, Կալինե օպերետը, Լիլիթ պոպ օպերան, Արամ Սաթյանի Լիլիթ, Սաթյանի, Իրինե Պապիկյանը պարում էր Լիլիթ այն ժամանակ, ես հիշում եմ, համալիրում էր, այո, Կատունները եւ այլն եւ այլն, բայց փաստը մնում է փաստ, որ այսօր մյուզիկլային ժանրը մեզ մոտ զարգացած չէ։ Այսօր կա գործող մյուզիկլ, որը ես որպես հանդիսատես կարող եմ գնալ եւ նայել։ Ոչ, ցավոք արդեն չկա, արդեն 4 տարի է, ինչ թատրոնը մի փոքր այլ ժանրի մեջ է։ Հիմա ղեկավարը Դավիթ Հակոբյանն է, մեր սիրելի գոլեգան, եւ հիմա չկա մյուզիկլ։ Ես շատ ցավում եմ, որ չկա, որովհետեւ մեր մյուզիկլի թատրոնը միակ երաժշտական ուղղվածության թատրոնն էր այն ժամանակ, եւ բավականին մեծ հանդիսատես ունեինք, իսկապես բավականին լավ հանդիսատես ունեինք։ Այսինքն տեղը մի քիչ անհարմար է։ Հա, թատրոնի տեղը, չգիտեմ, միգուցե պայմանները այն ժամանակ, չգիտեմ, շատ բաներ են նպաստել, որպեսզի հիմա
չլինի այդ թատրոնը, բայց ես հուսամ, որ մի գեղեցիկ օր կունենա Հայաստանը մյուզիկալ թատրոն։ Switzerland, Lipschitz. Switzerland, Lipschitz. Դասական երգիչները երգում են 6-8, երգում են pop երգեր, երգում են ինչ ասես, բացի դասականից։ Դուք ոչ միայն ավարտեցիք դասական բաժինը, ոչ միայն հասցնում եք զարգացնել և չլճանալ, այլ նաև հովեր երգչախումբ, որը գիտենք ինչ ղեկավար ունի։ Հովեր երգչախմբում արդեն երգում եմ մոտավորապես 4-5 տարի, երկրորդ կուրսում էի դեռ սովորում կոնսերվատորիայում, ավարտելուց հետո հիմա ես գտնվում եմ ծառայության մեջ, շնորհակալություն եմ հայտնում մեր պաշտպանության նախարար Սերյան Օհանյանին, որը ինձ հնարավորություն է ընձեռնել և թե ծառայել մեր հայոց բանակում իմ երգով, և նաև մասնակցեմ իմ փորձերին, թե անհատական, թե երգչախմբային, որպեսզի հետ չընկնեմ իմ մասնագիտական։ Այո։ Եվ հովեր երգչախմբով մենք շրջագայություններ ենք ունենում, և նույնպես հաճախ են լինում շրջագայություններ։ Հարաբերական է ասված հաճախ, բայց լինում է, որ մի տարի կարող է մի քանի անգամ լինել և մի տարի չլինել, բայց ընդհանուր առմամբ հաճախ է լինում։ Արիկ, դասական երգեցողությունն այսօր հարգի ամբողջ աշխարհում, բայց միևնույն է, ամբողջ աշխարհում այդ խնդիրը քեզ ինքդ քեզ գտնելու։ Այսինքն դասական երգիչներից 100-ից մեկն է դառնում այն, ինչ որ երազում է։ Այստեղ ունեք դաշտ ասպարես, որտեղ բացի հովերից, որտեղ կարող եք լիարժեք ձեզ ներկայացնել որպես սոլո մենակատար։ Դեռ ճիշտ ասած մտադրություններ ունեմ, որի մասին չեմ ուզում հիմա խոսել, որովհետև որ աչքով չտամ։ Չէ, ուղղակի ես ինքս համոզվելու համար դեռ սպասում եմ, որպեսզի վերջացնեմ ծառայությունս, պարտքս հանձնեմ իմ երկրին։ Այնուհետև մտադրություններ ունեմ հետագայում շարունակել արտասահմանում, որովհետև ավելի ինձ այնտեղ ավելի հարմար եմ գտնում։ Արտասահման ավելի տաք երկրներ են դեպի։ Այո, կարելի ասել։ Ոնց որ մեծ քույրը հետո եկավ, պետք է դիմանա ձեզ։ Մենք հեսա կանդրադառնանք մեծ քույրիկը որտեղ է։ Տիկին Ռուզանա, դուք խմբավար եք։ Այո։ Ուրեմն տանը փաստորեն ունեք ձեր անձնական օգտագործման խումբը։ Հաշուրս միշտ ասում են։ Բայց առիթ լինում է, որ միասին համագործակցեք կամ եղել է արդյոք։ Մասնագիտական ոչ։ Իսկ տնային… Իրենց վրա շատ եմ խոսում, ասում են դեմ ամ ժիրիորությունը թող,
Aha. Տիկին Ռուզանա, այդ դիրիժորությունը երբ է ակտիվանում, երբ խոհանոցում կամ տանը ինչ-որ բաներ պետք է անեն։ Ամենուրեք։ Երեխաները։ Այո։ Միշտ։ Դու սատար սուսաբեր, սուսաբեր։ Սիրում եմ ասել ամեն ինչի։ Կարգուկանոնով ամեն։ Հավետիսյանը լավ է տանում հաստատ։ Ոչ, հարցրեք իրեն։ Դիրիժորի փայտիկը պահել եք։ Պահել եք, առանց փայտիկա դեռ։ Պետք է ասեի, կամ ես, կամ փայտիկը։ Պարոն Հավետիսյան, տանը այդ որ ամեն ինչ պետք է կարգին լինի, հստակ լինի, դա նաև ֆիզիկոսների, ինժեներների բնորոշ բան է, ընդհանրապես հաստատուն գիտությունների, եւ չնայած արվեստը մի քիչ տարբեր է, բայց երաժշտության հիմքում մաթեմատիկան է։ Հիմա ուզեմ հասկանալ, տանը ով է ձեր խմբավարը անկախ մասնագիտությունից։ Ես ցոմը դիրիժորություն անում տանը։ Այնուամենայնիվ։ Այո, անում է։ Ոնց է ընթանում։ Ոնց է կոնսենսուսի գալիս։ Պարզապես սովորել ենք արդեն։ Հա, ասում եմ թոքոսի, ոչինչ։ Թող սխալ դիրիժորություն անի։ Մենք ընդունում ենք այդ սխալ դիրիժորությունը։ Ամենաճիշտ դրվածքը դա է, սիրելի տղամարդիկ, բոլորիդ կոչ եմ անում, պարզապես լսել եւ անցնել։ Այդ այնքան լական է, խոսում են, չէ՞։ Խոսում են։ Լավ, գանք ձեր հանդիպմանը պարոն Ավետիսյանի հետ։ Եվ երբ նոր եք ընկերություն անում, էլի փորձում եք ուղղորդել նրան ճիշտ։ Ոչ, մենք ընկերներ էինք, ես իրենց տուն շատ հաճախ գալիս էի։ Բա ո՞նց եք ծանոթացել։ Որովհետև ես ծանոթ էի իր քրոջ հետ։ Երբ որ ես հյուր էի գալիս, Արմենը ամուսինս ինձ ասում էր՝ «Ստեցյուն ձեզ»։ Անմիջապես տանից հեռանում էր եւ այդպես մի տարի։ Առիթից օգտվելով ո՞նց։ Շատ համառ է եղել։ Հակակրում էր։ Հակակրանք կար, բացահայտեմ ասում, եւ տանից գնում էր։ Օգտվելով առիթից, որ շատ ձայնասկավառակների սիրահար է, մի գեղեցիկ օր Սայատնովայի վրա մի ձայնասկավառակների խանութ էր, որտեղ մտնում էին արվեստագետները, ես դասից դուրս եկա Ռոմանոս Մելիքյանի հետ ուսումնարանից, եւ ասցի պիտի գնամ եւ տեսնեմ ինչ հետաքրքիր բան կա, եւ գնում եմ, նայում եմ, շատ լավ չէի հասկանում, բայց գնեցի Մարչելոյի այդ կամերային ստեղծագործությունները հոբոյի համար գրված, եւ նվիրեցի իրեն այդ օրը, չգիտեմ ինչ առիթ էր, մոռացել եմ, և այնտեղ գրել էի Չարենցի, մեծագույն Չարենցի խոսքերը, ինչքան որ հուր կա իմ սրտում բոլորը քեզ, վերջում գրել էի քո միջնադարյան ընկերուհուց, տալիս եմ իրեն և գնում եմ, հաջորդ օրը անմիջապես կարդում է և ասում է, «Էս աղջիկը խելացի է»։ Եվ դրանից հետո սկսեց այլևս տեսություն չասել։ Ուրիշ աչքով նայել։ Եվ շատ կարճ ժամանակում մենք ամուսնացանք։ Ռուզանա, ամեն ինչ հասկացա բացի միջնադարյան բնորոշումից։ Ինչու՞ միջնադարյան ընկերուհուց։ Պարոն Ավետիսյան, այդ միջնադարյանն է, որ զգացի քելքը թե չէ, դա չէ։ Պարզապես Մարչելոյի խաթեր համար, ասում եմ, ամուսնացա։ Ստիվ Մարչելոյի։ Բայց ոնց որ մինչև հիմա այդ խաթերը լավ պահում եք։ Այդ մի ասեք։ Իսկ հետո էլի կային նման երաժշտական նվերներ։ Կան, դրանք արդեն բացահայտ չեմ կարող ասել։ Պետք չէ։ Հիմա երեխաներով եմ ուրախանում, ուրիշ սյուրպրիզներ ենք անում։ Միասին եք արդեն անում։ Ինչ լավն է, որ ձեր ընտանիքում դրվածքը տարբեր է եւ դա շատ հաճելի է։ Հիմա երեխաներն են ղեկավարում մեզ։ Պարոն Ավետիսյան, Ավետիսյան ազգանվան ծագումնաբանությունը, արմատները։ Դե Ավետիս, որքան ես գիտեմ, դա նշանակում է բարի լուր, բարի լուր։ Իմ հայրիկի ազգանունն է, հայրս ուրեմն Բաքվում է ծնվել, Բաքվից տեղափոխվել է այստեղ, իսկ իմ պապիկը հոր կողմից, ինքը եղել է ուրեմն Շուշիից, եւ տատիկը, երկուսը Շուշիից էլ եղել, Ղարաբաղից էլ եղել։ Մամաս Էջմիածնից է, Էջմիածնից ծնունդ է։ Նու պապաս բազմակողմանի զարգացած ազնվորություն, բավականաչափ հայրիկը, պատմաբան է, նկարիչ, ճարտարապետ, այդ բոլորը թվակում է ոչ թե սիրողական, ինքը ավարտել է դրանք պարզապես, եւ արվեստաբան միևնույն ժամանակ։ Արվեստագիտության տեխնացու է հարուստ։ Ու մի շարք նկարներ ունի, բազմաթիվ նկարներ ունի, որոնք մնացել են, եւ ես մտածում եմ գոնե հետ մահու ցուցահանդեսներ կազմակերպեմ, այդ գործերը որպեսի մարդիկ տեսնեն։ Անշուշտ։ Իսկ երազում եմ դրա մասին։ Որտեղ է այսօր Ավետիսյանի այդ ավանդը, որը թողել է, սկսած աշխատանքներից եւ նկարչական եւ թե արխիվը, մեծ արխիվ ունի, բավականաչափ մեծ, ոչ մի շա գիտական աշխատություններ է գրել, մոտ 30-ից ավելի գիտական աշխատություններ, այդ թվում ամենամեծը գլադորի համասարանի աշխատությունն է, որ գլադորի համասարան ինքը հայտնաբերել է, որ դա թանած բանկն է, հենց տեղադրման հարցը 56 թվականն է դա տեղադրումը։ Իսկ այդ գրական
Avandă, ha, tăpagir tarberakov kan, asenk sovorakan martik karogh en ta zerk berel imanal. Mi zhamanak ka tapagrel ein, 3 lezunerov ets girk'e tapagrvel er rusren, anglen yev hayren, 3 lezmov er ets girk'e. Shnorakalutyun anchap, Tikin Ruzana duk, zeronk? Hayres mshetsi e horus azgakanner, is mayres moris tnoghmere surmanlu, inchvor. Kasek zer firmayin utest'a. Inchpes? Firmayin utest'a. Ես ճիշտ ասած տարբեր բաներ եմ սիրում եւ շատ հաճախ փոխում եմ, չունեմ հիմնական, ասենք, այդպես ուտելիքի, հատուկ մայը շատ լավ պատրաստում։ Մի բան ասեմ, ամենակարևորը դա է, մնացած բոլոր ուտելիքները եկող գնացող են։ Տոլմա եւ տարբեր, եւ ամառային, եւ ձմեռային, եւ աշնանային, եւ գարնանային, տարբեր տոլմաները պատրաստում են իմ երեխաները։ Այսինքն ինչ բանջարեղեն կա, տոլմա անում եք այդ բանջարը։ Ստեղծագործում եմ, խառնում եմ, տարբեր հիմա էլ շատ եթերներում ցույց են տալիս ինչ պատրաստել։ Մի քիչ էլ հորինում եմ, ստացվում է, այո։ Տոլմա անձրևայր էլ ունի։ Որը չի ստացվում, չեն փոխում։ Ես որ չստացված օրերին ասեք, հանկարծ մենք չօգտվենք էլի։ Շնորհակալություն անչափ արվեստաբան նկարիչ Արամ Ավետիսյանի թորնուհին, խաղացել է տարբեր հեռուստանախագծերում, սերիալներում, հետաքրքիր է, ցավոտ ու հիվանդագին հարցը մենք շատ ենք, չէ՞ տալիս։ Մենք ինքներս մեզ եւ նաեւ մեզ էլ հաճախ տալիս են։ Այսօրվա սերիալում կարող է արդյոք դերասանուհին իրեն լիովին ազատ զգալ։ Կամ կա ռեժիսոր, որը քեզ ճիշտ կուղորթի, որպեսզի կարողանա ստանալ այն որակը, որը քիչ թե շատ պետք է։ Ցավալի հարց է տալիս Նազանի։ Եթե դերասանական անձնակազմում լինեն միայն դերասաններ, միգուցե կարողանաս լավ զգալ։ Բայց երբեմն, այո, երբեմն լինում են այնպիսի մարդիկ, որոնք բացարձակ կապ չունեն դերասանության հետ, եւ այդ ամենը վատ է անդրադառնում քեզ վրա։ Կապ չունեն կրթությամբ, թե կապ չունեն բնատուր տվյալները։ Եվ բնատուր, եւ կրթությամբ։ Հա, ամեն չունեն, ամեն։ Այո, այդպես էլ է լինում, եւ պարզապես երբեմն բարկանում ես եւ ասում ես ոչ մի սերիալ եւ ոչ մի նախագիծ, հետո մտածում ես, որ եթե դու բավոց ապրեմ, նախ դա, երկրորդը, եթե ես դերասանուհի եմ մասնագիտությամբ, ես տքնել եմ, ես տանջվել եմ, ես կայացել եմ, ես ծնվել եմ այդ թատրոնում, ես այդ թատրոնի շունչը զգացել եմ, ու որտեղ լինեմ բացի թատրոնից, այլ որտեղ լինեմ, այսինքն եթե ես հրաժարվեմ, բա ով պիտի խաղա, ասենք Վարսավիրը, կամ չգիտեմ բժիշկը, որը որ միայն ավարտել է, ու ինչ որ սերիալում է խաղում, կամ չգիտեմ Վարսավիրը, որը որ դե ես գացի, որ Աստված ինձ տվել է այդ տաղանդը, ու վրաս են, չէ՞, այդպես։ Ու շատ շատ մի բարկանալի փաստ կա, որ բոլորին, մանավանդ հիմա մեր հայ ազգը ինչ որ տարածված է բոլոր դերասաններին, բոլորին թվում է, որ դերասան լինելը դա շատ հեշտ, շատ մատչելի, դե որովհետև հասանելի է, փողոցից գալիս խաղում գնում են, շատ հասանելի մասնագիտություն է, իսկ ինձ համար այն դերասանը կամ այն դերասանին, ով երբեք չի զգացել թատրոնի շունչը, ես միշտ ասում եմ, ես ծնվել եմ թատրոնում, ես ծնվել եմ Երևանում 84 թվականին, բայց ես ծնվել եմ թատրոնում, որովհետև երբ որ դու զգում ես այն առաջին հուզմունքը բեմ դուրս գալուց առաջ, դա քեզ բերում է մեծ պատասխանատվություն, որ դու կարողանաս լինել շատ լավը։ Գխնդրեմ ներկայացնես այն առաջին սերիալը, ասեմ, հեռուստատեսային սերիալը, որը եղել է քեզ համար սերիալների բացումը։ Որն է եղել։ Առաջինը Հանրայինի Ռուզանի սիրտն էր, որը փոքրիկ ինչ արդեն շատ 6 տարի առաջ էր, էլի հա։ Արդեն ավելի այդքան։ Շատ եմ խաղացել տարբեր սերիալներում, տարբեր կերպարներում եւ կոմեդիայում եւ ավելի դրամատիկ որփերում, որոգայթում։ Կոմեդիան լավն էր որփերը, հետո Աննա երկուսը, բնական համար երկու, Աննա երկուսն է վերջին սերիալային դերը եղել։ Հիմա չեմ խաղում սերիալներում։ Մի քիչ տխրեցիր, որոշեցի հանգստանալ, հետո նոր շարունակել։ Այ հիմա այդպես, հիմա թատրոնում նոր ներկայացում ենք պատրաստում։ Անգլիական գրող է Ռայկոունի, կոչվում է Սեքսուալ խառնաշփոթ հյուրանոցում, կոմեդիա։ Սեքսուալ խառնաշփոթ ամբողջ աշխարհում է տիրում, ոչ միայն թատրոններում։ Շատ հետաքրքիր է։ Երբ լինի, ես առաջարկում եմ բոլորին միահամուռ կերպով գնալ եւ հասկանալ, թե ինչ խառնաշփոթ է սեքսուալ տիրում։ Կամերային երաժշտական թատրոնի բեմում կլինի նմանատիպ ներկայացում։ Արամ, Արիկ Ավետիսյան։ Այո։ Արիկ, այն հարցին, երբ ամենասկզբում, երբ ես հարցրեցի, քանի ընկերուհի ունեք, բոլորդ լայն շփտացիք, հարցը ճրեցիք եւ անցաք։ Հիմա ես վերադառնում եմ նորից իմ հարցին։ Երբ եք կազմում ընտանիք, որ ես մարդիկ հասկանան թորը երբ են ունենում։ Ճիշտ ասած, այդ շատ ընկերուհիներ ունենալու պատասխանը իմ ընտանիքը ասեց։ Ես համարում եմ բոլոր աղջիկներն են իմ ընկերուհիները, ովքեր որոնց հետ շփվում եմ։ Ոչ թե որ ինձ համար այդ փաստը լուրջ չէ, այլ
ես դեռ փնտրում եմ երևի հետագայում ավելի լուրջ ընտանիք կազմելու համար։ Իսկ ինչ որ ընդհանուր ձևակերպում կարող եք տալ, ինչպեսին պետք է լինի։ Ոչ։ Ասենք 60-90-60 կամ հակառակը 90-60։ Ինձ համար նշանակություն չունի տեսքը, ճիշտ է, ճաշակից չեմ բողոքում, բայց ամեն դեպքում շփվելով բազմաթիվ աղջիկների հետ ինձ համար ավելի կարևորը նաև որ ինձ ավելի հարազատ լինի եւ ամենակարևորը ընկեր լինի։ Արիք, ինչու ընտրեցիք դասական երգը։ Փոքր տարիքում, քանի որ բոլորով երգում էինք, բայց ավելի շատ գայանեն էր երգում, պրոֆեսիոնալ կարելի ասել փոքրերի համար, արևիկում էր երգում։ Ես անթադ լսել էի ու ինձ այդքան չէր հետաքրքրում փոքր տարիքում։ Ծնողները շուտ նկատել էին, որ ինձ մեջ երաժշտություն կա, այսինքն կարող եմ դառնալ ինչ-որ երգիչ կամ երաժիշտ, բայց քանի որ ես չէի սիրում ինձ, որ ստիպում էին, ես չէի ենթարկվում։ Եվ երբ մեծացա, այդ հանգիստ տեմբրով է դասում, ես չէի ենթարկվում, ահա որ չար է եղել երևի։ Այո, երբ դարձա ավելի գիտակից եւ հասուն տարիքում, ինքս զգացի, որ դա ինձ հարազատ է եւ կարող եմ լինել երգիչ։ Եվ քանի որ հայրս նշեց փոքր տարիքից, հենց մենք բոլորս լսել ենք դասական երաժշտություն, ձեր ասած 6-8-ը ինձ այդքան չգերեց։ Հետո ես առողջ միջամտություն անել, Նազենի ձայնն է ստիպում, այսինքն այնպիսի ձայնի որակ ունի, այնպիսի տեմբր, որ անհնարին էր դառնալ, ասենք, էստրադային կամ ժողովրդական, որովհետև մեկ-մեկ առավոտյան գալիս է, որ այդպես ռասպևկա է անում, հա, այդպես ձայնավարժություններ, ես զարթնում եմ քնից, այնպես եմ զարթնում, որ արագ հագնվում ու դուրս եմ գալիս, կամ բայց լավ տրամադրություն։ Հա, լավ տրամադրություն չեմ ասում, բայց վատ առումով չեմ ասում։ Եվ մեր հարևաններին շնորհակալություն պիտի հայտնենք, որ մեզ, այո, այսքան տարի, որովհետև մեկ-մեկ գիշերը ժամը 3-ին էլ է, էլի իր մոտ ցանկություն ունի։ Այո, գալիս են երկելու։ Մենք իմացանք հենց նոր Արիկի ընկերուհու անունը Մուսա։ Փոքրիկ ձայնավարժություն կանեք հիմա մեզ համար։ Մենք ընտիր հարևաններ ունենք, բողոքող չունենք, բոլորը մերոնք են։ Արվեստասեր կանեմ, այո։ Կա փոքրիկ ինչ-որ արիա։ Արիա։ Ահա։ Արիա չեմ երգի, բայց ձայնավարժություն կանեմ, քանի որ տեմբրը ուղակի լսել, որպեսի լսեք։ Մամի, մամիա, ռե Շնորհակալություն հարևաններ, որ դիմանում եք եւ իհարկե վստահ եմ, որ նրանք հաճույքով լսում են այն երգերը, որոնք փորձելով երգում եք։ Կա ինչ որ արիա, որ կուզեիք երգել, իրագործել մեր հայաստանյան բեմում։ Հայաստանյան բեմ իհարկե կան բազմաթիվ արիաներ կան, բայց ուսանողության տարիներին բազմաթիվ արիաներ երգել եմ, բայց դեռ շատ երգ կան, որոնք դեռ չեմ հասցրել երգել, եւ այդ պատճառով եմ ասում, որ սպասում եմ ծառայությունս ավարտեմ, այնուհետև ավելի խորանամ իմ մասնագիտության մեջ եւ ավելի կայանամ։ Արիկ, ամեն անգամ երգիչը ունի ձայնավարժություններ անելու կարիք, մանավանդ դասախոսի փայտիկի ներքո, այսպես ասեմ։ Պավարոտին, Լուչիանո Պավարոտին, մինչեւ վերջին խազ իր կյանքի, մինչեւ վերջին օրը անում էր ձայնավարժություն։ Ձեզ համար կա նման մարդ, ու մոտ դուք միշտ գնում եք այդ ձայնավարժությունն անելու։ Իմ դասախոսն էր Վալերի Հարությունյանը, և ես մոտավորապես 1 տարի եւ կես չեմ զբաղվել, որովհետեւ ծառայության մեջ եմ գտնվում եւ հարմար չի ամեն օր, երբ որ ես ձայնավարժություն եմ անում, գնամ իր մոտ, ծառայությունը ուղղակի թույլ չի տալիս։ Ես փորձերի հիմա մասնակցում եմ սպայի տանը, որի գեղարվեստական ղեկավարն է Արամ Գալստյանը, եւ ժամանակավոր բոլոր զինվորներին, ովքեր նույնպես երգում են, այս 2 տարին նա է ուղղություն ցույց տալիս, որին կրկին շնորհակալություն եմ հայտնում։ Հետաքրքիր է, երբ մտակ զինվորական ծառայության, արդեն երգեցողության կերպը, որակը փոխվեց, ինչ որ բան ամրացավ, թե ոչինչ։ Դե բնականաբար երևի ինձ թվում է ամրացել է, որովհետև թե փորձառություն է ձեռք բերվում, թե տարիքում ավելի ամրապնդվում ես, ձայնը տարիքի հետ կապված է, ինձ թվում է, էլի։ Անշուշտ մանավանդ տղամարդու։ Եվ ինչքան որ, այո, ինչքան որ մեծանում ես, այդքան ամրապնդվում է ձայնալարերը եւ հաստատվում է
փոփոխություններ չեն լինում հետագայում։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, Արամի անունը դուք եք որոշել, ոնց նայում եմ։ Այո, իհարկե։ Պապիկի անունը Արամ Ավետիսյան։ Անցավ միաձայն, առանց Այո, այո։ Քննարկման։ Այո, առանց քննարկման։ Այո։ Ոնց եք դիմացել դուքին Ռոզանը։ Ես չեմ միջամտում նմանատիպ հարցերում։ Հա։ Այո, քանի ոնց որոշում եք։ Պապիկը դնում եմ մի կողմ։ Այո։ Պարոն Ավետիսյան, քանի հոգի, քանի երեխա եք դուք։ Քույր եղբայր ենք։ Քույր եղբայր։ Այո։ Քույրը նկարչուհի է։ Նույնպես նկարչուհի է։ Արմինե Ավետիսյան, Մանոն են ասում իրեն։ Մենք հյուրընկալ ենք նրանց։ Ժամանակակից նկարիչներից մեկն է, մի շարք ցուցահանդեսներ ունեցել Ֆրանսիայում, մասնակցել է այնտեղ քանի տարի շարունակ, այդպես։ Հիմա տնային հոգսերով է, թորներ, բան եւ այլն չի հասնում պարզապես։ Ինձ թվում է դա ամենամեծ գեղանկարչությունն է, տնային հոգսերն են իրենց էֆեկտն ունեն եւ հետաքրքրությունը։ Հետաքրքիր է, նկարչական ջիղը կար ընտանիքում, բայց փաստորեն ձեր կողմից նկարիչ չկա։ Ես փոքր հասակում նկարել եմ, բայց թողեցի, չգիտեմ ինչու, թողեցի այդ նկարչությունը։ Ես առաջին կուրսում, երբ որ ընդունվեցի թատերական, ուզում էի որ փոխել, որովհետև նկարելու հետ շատ մեծ սեր ունեի ու պապիկից վերցրել էի այդ գունային, այդ հասկացողությունը, այսինքն համադրությունը, այդ ներդաշնակությունը, հետո սկացի, որ չէ, միգուցե ես դերասանուհի ավելի լավը կլինեմ, քան նկարչուհի։ Գանեմ, Արամ, դուք ապրել եք մի ընտանիքում, որտեղ արվեստն էր բոլոր իր դրսևորումներով, երաժշտությունից մինչև գեղանկարչություն, ու ում եք տեսել, ովքեր են եղել հետաքրքիր հյուրեր, որոնք որ տպավորվել են եւ ինչ-որ բան գուցե եւ ձեզ ուսուցանել։ Պապիկը ճիշտ է, շատ մոտ է եղել Մինաս Ավետիսյանի հետ, շատ մտերիմ ընկերներ են եղել, Իսահակյանի հայրս է պատմում, նաև պապիկս է պատմել Լուիզա Սամվելյանի, իսկ մենք տեսել ենք Վրույր Գալստյանին։ Պետրովսկուն եք տեսել։ Չէ, պապիկը մտերիմ է եղել, չէ, ես որ տեսել եմ, մենք որ տեսել ենք Վրույր Գալստյանին ենք տեսել, նկարիչներից, նաև դերասաններից Տեկ Ուժմանուկյան, մեր երջանկայի հիշատակ Վլադիմիր Մսրյան, Լևոն Թուխիկյան, մեծ վարպետ։ Այսինքն միշտ եղել ենք այն մթնոլորտում, որտեղ գերիշխում է արվեստը, որտեղ կա իսկապես անկեղծություն, իսկապես հոգի։ Այսինքն հերո ենք եղել այն վեցութերից, այն աղբից, որ հիմա կա շատ եթերում եւ եթերից դուրս, եւ դրա համար շնորհակալ ենք մեր ծնողներին։ Շնորհակալություն, Արա։ Ես ճիշտ ասած փոքր եմ եղել եւ հիշողության մեծ պրոբլեմներ ունեմ երևի, բայց քուրիկիս թվարկած անունները ծանոթ են եւ դեմքերը նույնպես, բայց մնացած ավել, որ ավելացնում չեմ հիշում։ Իսկ ներկա այս ժամանակակից որ դերասաններն են, որ արվեստագետներն են, որ ձեզ համար ինչ որտեղ է տալուն են։ Այս հիմա չեմ կարող ասել, որովհետեւ երբ եք ծնվել, Արիկ։ 1988 թվականին։ 88 թվականին ծնված երիտասարդների մոտ հիշողության խնդրեմ կա, շնորհակալություն։ Պարոն Ավետիսյան, դուք ձեր սերնդակիցները, հա, ում եք տեսել որ մեծերին, եւ օրինակ մեր սերունդը այդ առումով բավականին աղքատ է, գոնե ես այդպես էի համարում, բայց Արիկից հետո ոնց հասկացա, լավ հարուստ եմ, որովհետեւ շատ մեծերի եմ տեսել եւ ունեցել եմ պատիվ գոնե նրանց կողքին լինելու, ինչ որ բան սերտել։ Նա փոքր հասակում շատ հաճախ հայրս ինձ տանում էր Երևան Քոչարի արվեստանոցը։ Երևան Քոչարի։ Պապազյանն եմ տեսել, Երևան Քոչարին եմ տեսել։ Ու Վրույր հետ հայրս, երբ որ տեղափոխվեց Կիրովականում էր ապրում, ես Վրույր հետ ընկերություն եմ արել։ Ինքը տարիքային մեծ տարբերություն կա, բայց այդպես երեխաները Վրույրին գիտեն, Վրույր Գալստյանին։ Վրույր Շահին Խաչատրյանի հետ ծանոթ ենք, մոտ ենք։ Պարոն Ավետիսյան, տանը Տիկին Ռուզաննայի հետ ինչից կարող է վեճ ցակել։ Ես իրենց ասել եմ, ինչ ուզում եք վերցրեք, ուր ուզում եք դրեք, իմ իրերը, իմ գրքերը, իմ ձայնասկավառակները, ինչ որ իմ հոգևոր աշխարհն է, ձեռ չտաք, որտեղ դնում եմ, այդտեղ պետք է մնա իմ գրքերը, իմ ձայնասկավառակները։ Իսկ իրենք տեղափոխում են։ Գալիս են տեղափոխում։ Տեսնում եմ այդ ձայնասկավառակների պահարանը, որտեղ ձայնասկավառակները, այդտեղ չի, ինչ որ որտեղ պետք է ինքը լինի։ Իսկ ով է հիմնական տեղափոխում Տիկին Ռուզաննա։ Բայց ինչ չէ։ Գանչում եմ երկու օգու տեղափոխում եմ, ես դուրս եմ գալ, տեսնում չկա, ինչ որ ուրիշ տեղ է դրած դա։ Հայրս շատ ծանր էր ասում։ Հայրս սիրում է, երբ որ տանը, այսինքն այսօր էսպես է կահավորված, 15 օր հետո մի քիչ ուզում է փոխել։ Այդ դա շատ անհարմար բան է Տիկին Ռուզաննա, որտեղ ծովում ես այդ մի տեղին, մեկ էլ գալիս ես ուզում ես բան վերցնել, տեսնում։ Միակ բանը, որ չի կարող տեղափոխել եւ այսքան ժամանակ չի տեղափոխել, շատ մեծ գրադարան ունենք տանը, շատ մեծ, իսկապես պատով մեկ, պարզապես ի վիճակի չի տեղափոխել ու թե չէ հաստատ դաշնամուրը եւ դաշնամուրը երկու բանտա որ անշարժ է մեր տանը։
Tașnamur e nevacum naiv, iar cheluți bați. Ara, mi-a ai sorciune că n-ar avea un zezun când relu. Voci, repita. Încredeți de samuzețic, vor voci. Vor fete, vom spor, arte nu zumei ca să la eu. Heto, voci e telu. Եթերից դուրս հնարավորություն ունենալ։ Դե ես իհարկե ունեմ շատ հնարավորություններ լսելու իմ հյուրերին եթերից դուրս շփվելու նրանց հետ, բայց հիշեցնեմ, որ Գայանե Ավետիսյանը իր ընտանիքով մեր տաղավարում է։ Գայանե Ավետիսյանը փոքրամարմին գեղեցկուհին, դերասանուհի է, երգչուհի, բայց հետաքրքիր մի երևույթ, որը գուցե շատերի համար գաղտնիք է, նա նաև երգերի խոսքերի հեղինակ է։ Գայանե, այդ երգերի խոսքերը ծագեց այն բանից, որ սկսում էին սխալ շեշտերով գրել շատերը, նա ուզում էր շտկել ինչ-որ բան, թե պարզապես մուսաներ էին գալիս։ Չէ, դպրոցական տարիներից ստեղծագործել եմ, ունեմ 350-ից ավել լուրջ ստեղծագործություններ, երկտե բանաստեղծություններ։ Իսկ հետագայում արդեն իմ ընկերների համար, բոլոր այն հարազատ մարդկանց համար, ովքեր որ ճիշտ կընկալեն իմ գրածը եւ ճիշտ կերկեն ամենակարևորը, իրենց համար ունեցել եմ բազմաթիվ երկեր, որոնք հիթեր են դարձել մինչ այժմ։ Էրիկի երկացանկի գրեթե բոլոր երկերը։ Շատ ձեզ ասեմ հարմար բան է, գիտեք, ունենալ մտերիմ ընկեր, որ ինքես համար երկերի խոսքեր է գրում։ Գանե, երբ ամփոփում ենք արդեն ընտանիք, ընտանեկան հասկացողություն, այսօրվա կենցաղային իրականություն, հա, որքանով է ընդհանրապես հնարավոր աշխատել թատրոնում, պահել գլուխդ այդ թատրոնի մեղմ ասած աշխատավարձով, և կողքից հարակից ուրիշ ինչ գործեր պետք է անես, որպեսզի կարողանաս քո կենցաղն ապահովել։ Միանշանակ թատրոնի աշխատավարձը ժամեր հետո չկա, եթե չեմ ասում ռոպեներ, միանշանակ թատրոնում փողը չէ, որ պահում է, որովհետև արդեն 10 տարի է թատրոնում եմ, պարզապես սիրում եմ, այ ոնց ես սիրում դու քո տունը, դու քո բնակարանը, որին որ դու ես ստեղծել, չգիտեմ, մեր թատրոնում գրիմանոց, իմ գրիմանոցը մեր տան վարակույրներից պոկած պատրաստած գրիմանոցն է, այսինքն չկան պայմաններ, բայց ես սիրում եմ այդ թատրոնը։ Ոնց չկան պայմանները, թալանել բերել է գրիմանոցը։ Մի ժամանակ կար, որ թատրոնի հանդերձարանում կային հագուստներ, որոնք գրեթե բոլորը համարյա թե բոլորը իմն էին, այսինքն ես միշտ նվիրվել եմ, այսինքն եթե ես նվիրվող եմ ինքս, երբ որ մի բան սիրում եմ, նվիրվում եմ։ Հա, բայց շատ նվիրվել էլ, չէ՞։ Շատ նվիրվել էլ, այո, իհարկե պետք չի, իսկ ունենալ կողքից աշխատանք դա պարտադիր է, որովհետև պետք է վերջի վերջո վաստակես գումար ապրելու համար։ Բայց մենք չմոռանանք, որ անկախ նրանից, թե հայ ընտանիքում որքան ով ինչ է վաստակում, միշտ ունի ուրիշ մեկը, որը դրսում է եւ դրսում են վաստակում։ Այո։ Ես կխնդրեի հակերջ, եթե կարելի է, բայց խոսեք ձեր ավակ դստեր մասին, Տիգեն Ռուզանա, չեք կարոտում։ Կարոտում եմ, վերջերս եկավ, մեզ տեսավ եւ վերադարձավ մի 10 օր առաջ։ Իսկ դուք հաճախ եք գնում նրա մոտ։ Չեմ գնացել, այս տարի որոշել եմ ձմեռները, որոշել եմ գնալ Դուբայ, իսկ ամռանը Երևանում կամ Ծաղկաձորում։ Անընդհատ այդ շոքին կդիմանաք այդքան։ Չեմ եղել։ Դուբայում շոք, այստեղ շոք, հետո ամռանը։ Պարոն Ավետիսյան, դուք չեք կարոտում։ Կարոտում, շատ եմ կարոտում, պարզապես նայե որ տարի 1-2 անգամ կարողանում ենք գա։ Այս անգամ ես հայրի կարի, ես քեզ վիզան ուղարկեմ, ամեն ինչ ուղարկեմ, արի, ես չէ արդի ջան, դու քո գործերով եղի։ Երբ որ կարոտեմ, դու գաս։ Ինքը կարողանում է տարի 1-2 անգամ գալ։ Թոր, այո։ 7 տարեկան տղա ունի քուրիկը։ Այնտեղ աշխատում է։ Այո, այնտեղ աշխատում է քուրիկը, պետական համակարգում։ Քուրիկը տիրապետում է 5 լեզվի եւ իր տղան 7 տարեկան է։ 5 ո՞ր լեզուների։ Հայերեն, ռուսերեն, անգլերեն, արաբերեն, իսպաներեն։ Անգլերեն, արաբերեն, մաքուր եւ իսպաներեն։ Եվս իսպաներեն։ Ես դեզ ասեմ, վատ չի հետ։ Մենք արդից օգտվելով ողջույներ կարող ենք հղել ձեր քույրիկին, ձեր շատ կարոտում ենք։ Շատ խելացի, ես միշտ ասում եմ, իմ քույրիկը շատ ավելի լավն է, քան ես։ Ես էլ եմ ասում։ Ամենք դու փոքր ես, սուս։ Ինքը ասենք մի հատ ուրիշ աշխարհ է, հանգստության, ներդաշնակության, չգիտեմ, որ խոսում ես իր հետ, հասկանում ես, որ դու պրոբլեմ չունես այս կյանքում։ Այո։ Բայց ինչ հաճելի է նման մարդու հետ շփվելը, որի հետ խոսելուց հետո հասկանում ես, որ պրոբլեմ չունես։ Արիկ, մեծ քույրիկից ի՞նչ եք սովորել։ Մեծ քույրիկից բարկեշտություն, հեզություն, համեստություն։ Շատ լավ բաներ ասացիք։ Ինչքան էլ որ ունեմ, այդ ամեն ինչը մեծ քույրիկից եմ սովորել։ Շատ լավ բաներ ասացիք, բայց սովորել եք, որ այդ ամեն ինչը իրենից։ Այո, կարծում եմ մի փոքր ունեմ այդ ամեն ինչից, մի քիչ, մի քիչ։ Շատ ձիլ պատասխան էր, պարոն Ավետիսյան, Տիկին Ռուզանա, շնորհակալություն, որ եկաք, եւ որպես ի ամփոփումն ընտանեկան պատմության, որն է, ի՞նչն է հիմքում, եւ եթե նախկինում խորհրդային տարիներին կարող էին ոչ այդքան խորապես ճանաչելով միմյանց հետ ամուսնանալ, բայց այդ ամուսնությունը ավելի երկարատև էր լինում, քան հիմա, երբ թվում է, թե բոլոր
ձևերով իրար ճանաչում են։ Ինստում է փոխհասկացողություն լինի։ Որովհետեւ երբ ամուսնանում ես տարիներ հետո ունենում եք երեխաներ, արդեն երեխաներով ես զբաղվում նրանց կրթությամբ, դաստիարակությամբ, մի խոսքով մոռանում ես քո եսի հասկացողությունը։ Էլ չեմ ասում հետագա նաև թողնել, դու դրի մոռանում ես արդեն։ Փոխհասկացողության հարցն է միայն, փոխհասկացողության հիման վրա, եթե փոխադարձ հասկացողությունը կա, ընտանիքը կարող է հարատևի, գոյատևի, եթե այդ հասկացողությունը վերան, արդեն հնարավոր չի։ Պարոն Ավետիսյան, իսկ պահ չի լինում, որ ուզում եք թողնել ամեն ինչ ու փախչել տնից։ Լինում է պահեր, իհարկե, եթե տեսնում եմ իմ ձայնը սկավառակները վերցրել միտեղից, չեմ գտնում, կամ ինչ-որ մի հատ գիրք եմ ուզում վերցնել, այդ գիրքը չկա, իրա տեղում չի, ես գրադարանի բոլոր գիրքերը գիտեմ, որը որտեղ է դրած։ Այսինքն, եթե ես ձեզնից գիրք խնդրեմ եւ հետո չվերադարձնեմ, պրոբլեմ կա։ Ուրեմն ձեզ ասեմ, ինձ մոտ գալիս են, տունը լսում են ձայնասկավառակները, տունը նայում են արվեստի գրքեր, տունը կարդում են գրքեր։ Այսինքն, ես ձեզ մանյանական է դրամա ձեր տնից իրավունք չունեմ գիրք հանելու։ Գուցե մեր կողքից երաշխավոր է, երաշխավոր է։ Նազան ջան, քեզ կտամ, պարոն Ավետիսյան, անձնագիրս գրավ կթողնեմ, ճարագությամբ, որ հետո Արվեստի գրքերը բացառապես չեն տալիս, տանն են նայում։ Այն կնիքից էլ կա, առաջին էջից հետո երկրորդ էջին կնիք կա։ Ունեմ, ես ունեմ այդ կնիքից։ Անբանական։ Անբանական կնիք ունեմ։ Այդ գրքերը հեչ տանելու գրքեր չեն ասում ձեզ։ Ես ուզում եմ ասել ցտեսություն, սիրելի հեռուստադիտողներ, ինչ հաճելի է, որ կան տներ, որտեղ մեծ պատերով գրադարաններ են եւ մայրիկները չեն կարողանում տեղափոխել։ Իսկ մենք կրկին կհանդիպենք հանրայինի եթերում, հուսամ որ շուտով կկարողանա կազմակերպել ձեր պապիկի ցուցահանդեսը, նկար հաճական գեղեցիկ ստեղծագործությունները եւ իհարկե գիտական աշխատությունները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր հաղորդաշարին, ձեզ նույնպես հրավերի համար։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։ Եղեք բարի, մնացեք բարով, կհանդիպենք կրկին։